Անցնենք հարցերին, Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, արդեն հայտնի հա ինչ վիճակ է անվտանգային տեղ գյուղում, ձեր խմբակցության պատգամավորներն էլ նաև այցելել են, բայց տեղ գյուղում բնակիչները իրենց անվտանգության համար երաշխիքներ են ուզում եւ դա ոչ միայն իշխանից, այլ նաեւ ընդդիմությունից ու ասում են, որ պետք է համախմբվեն, հանուն անվտանգության միասնական լինեն եւ բնակիչներ օրինակ մեզ հետ զրույցում ասում են, որ միացնում ենք ազգային ժողովի նիստերը, որպեսզի տեսնենք այս սահմանում Թուրքի թշնամուց մի քանի մետր հեռավորության վրա ապրողների համար ինչ են անում այդ մարդիկ, որոնք մեր հարկերից աշխատավարձ են ստանում, տեսնում ենք, որ իրար են խփում, իրար են հայոյում, իրար են անպատվում, արդյոք դուք այդ միասնությունը հա ինչպես սահմանամերձ գյուղերի բնակիչներն են պատկերացնում, դրա եզրերը դուք տեսնում եք, թե ոչ։ Հարգելի նարեկ, օրերս մեր գործընկերները այնտեղ էին, երկու տարբեր խմբերով մեկնել էին, դեպի ասում որ մի քանոր առաջ մեկ այլ խմբեր, այդում ես տեղ գյուղում ենք, հենց առաջին օրը ճշտամու առաջ խաղացման հենց հաջորդ օրը, գիտեք, շատ հաճախ, գիտեմ, սոցիոլոգիական հարցում արել եք տեղ գյուղում, քանի հոգի է ասում, որ պետք է պայմանական միասնականություն լինի, իրականում միասնականություն լինում է ընդհանուր խնդիրների շուրջ, նպատակների շուրջ, եւ այս առումով ուղղակի ձևական միասնականություններ չեն լինում, որովհետեւ առաջին հերթին նպատակը լինում է խնդրի լուծումը, երբ որ դու գիտակցում ես, որ այս կամ այն իշխանության հետ խնդրի լուծմանը հասնելը անհնար է, դու փորձում ես այս իշխանությանը հեռացնել, որովհետև դու հասկանում ես, որ ամեն օր այդ իշխանությունը բերում են նորանոր չարիքներ, բերում են նորանոր դժվարություններ, նորանոր ողբերգություններ, նորանոր զոհեր, ինչպես եղավ տեղ գյուղում։ Դուք էլ եք այնտեղ եղել, վստահաբար անզեն աչքով էլ տեսնում եք, որ թշնամական առաջխաղացումը չէր լինի, եթե իշխանության ղեկին լիներ կոմպետենտ, երկրի մասին մտածող, գործողությունները ծրագրավող, համակարգված գործողություններ իրականացնող եւ կառավարում իրականացնող անձնավորություն։ Վստահաբար անզեն աչքով դա տեսանելի էր։ Տեղ գյուղում ճշնամին չէր այդքան առաջ խաղաց ունենա, քանի որ 1 տարի առաջ արդեն հայտնի էր, որ ճանապարհը փոխվելու է տեղ կորնիձոր ուղով, եւ 1 տարվա ընթացքում հնարավոր էր եւ ամրաշինական աշխատանքներ, ինժեներական աշխատանքներ եւ տեղակայման ամբողջական համալիր ծրագիր իրականացնել, որի արդյունքում մենք չենք ունենա։ Ես պարբերաբար կրկնում եմ մեկ առնվազն փոքր, բայց սենտիմենտալ է ինքը միգուցե, բայց ամենախորհրդանշական բանն է, Աստված մի արած է, ցանկացած մեկը, որ պարտադրված լինի թեկուզ վերջին վարկյանին իր տանից փախնի, ամենա հարազատ առարկան հետը կվերցնի, նայեք, ամենախորհրդանշականն է, 30 տարվա մեջ 100 հազարավոր մեր հայրենակիցներ Արցախ մեկնելիս լուսանկարվել են, ազատ Արցախը ողջունում է ձեզ ցուցանակի առաջ, 30 տարի շարունակ, երբ որ դու գիտես, որ ամսի մեկով դու հեռանում ես այդ հատվածից, լավ, մեկը չկար երկիրը սիրող, որ ասեր, լավ է, ցուցանակը տանենք, ամենախորհրդանշական տեղ գյուղի հետ կապած ամբողջ այս ողբերգության խորհրդանիշը այդ ցուցանակը գերության մեջ թողնելն է։ Ազատություն ռադիոկայան։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, իշխանությունը քիչ առաջ այստեղ հարցերին պատասխանող ձեզ խիստ քննադատում են ձեր այն տեսակետի համար, որ տեղի դեպքերի համար քաղաքական իշխանությունն է պատասխանատու։ Իշխանությունը այսօր նաև պնդում էր, պարոն Մանուկյան, որ հանձնարարականները վարչապետը առաջ խաղացումից առաջ է տվել, հա, ուստի ինչու ձեր կարծիքով չեն կատարվել այդ հանձնարարականները, կամ ինչպես իշխանություններ այսօր պնդում եղել են թերացումներ։ Նայեք, ամեն մեկը, որ գնա իր խմբագրություն, իր տնօրենին, գլխավոր խմբագրին հարցնի, հարգելի գլխավոր խմբագիր,
որ դու մեկին հանձնարարություն ես տալիս, դու փորձում ես հսկել, դու մեկին որ հանձնարարություն ես տալիս, իվերջո այդ հանձնարարության կատարմանը հետևում ես թե ոչ, եթե ոչ, այդ խմբագիրը ասում որ ես իմ տեղում չեմ, ես նորից եմ կրկնում, ըստ տեղեկությունների մարտի 20-ին Նիկոլ Փաշինյանի մոտ խորհրդակցություն է եղել, ես նորից ասում եմ, մեկ տարի առաջ, 2022-ի օգոստոսին, Բերձորի և Աղավնոյի հանձնումի հետո, ճանապարհի այդ խնդրի ժամանակ, հայտնի դարձավ, որ Հայաստանը ժամանակ է խնդրել, տեղ կորնիձոր ճանապարհը ամբողջացնելու, մինչև ապրիլի 1-ը, մեկ տարի շարունակ, սա, գիտեք, չեմ ուզում մտնել մասնագիտական հարցերի մեջ, բայց դա ենթադրում էր մեկ տարի առաջ համապարփակ ծրագրավորում, պլանավորում, տարբեր ստորաբաժանումների, որտեղ գործ ունենք և զինված ուժերի և սահմանապահ զորքերի ներդաշնակում, ամենախայտառակ դրվագը դրա, մարտի 30-ին կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ հիշեք, տեսանյութը նորից նայեք, հանգիստ զեկուցում ամսի 1-ից, տեղ կորնիձոր ճանապարհը շահագործվելու է, բլա բլա բլա, ու ասում է այնտեղ տեղակայվելու են սահմանապահ զորքերը, շատ հանգիստ, որևէ բան չի եղել, մարտի 30, ժամը 11:05, վերջում էլ ասում է, մենք վերջում էլ հայտարարում է, որ ադրբեջանական լրատվամիջոցներում լուրեր են հայտնվում, արդեն մարտի 30-ին թշնամին առաջխաղացում էր ունեցել, կամ մարտը ընդհանրապես այդ աթոռի հետ կապ չունի, որովհետև իր ԱԱԾ-ն, իր զինված ուժերը կամ նրան չեն զեկուցում, կամ նա ընդհանրապես որևէ ձև այդ երկողմանի կապը չի ապահովում, որ նրան զեկուցեն կարևոր իրավիճակի մասին։ Նիկոլ Փաշինյանը մարտի 30-ի առավոտյան հայ ժողովրդին տեղեկացնում է, որ ճանապարհը ապրիլի 1-ից փոխվում է, սահմանապահներն էլ կանգնում են, երբ որ ամբողջ լրահոսով արդեն ահազանգը կար, որ ճշտամական առաջխաղացում է, երեկոյան նոր ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրությամբ տեղեկացնում է, որ քարտեզների տարընթերցումներ կան, 50-ից 100 մետր 5 կետում առաջխաղացում է, որ 5 կետ չի և շատ տեղերում այդքան ավելի, շատ ավելի մեծ է առաջխաղացման ծավալը։ Երկիր մեդիա, խնդրեմ։ Պարոն Մանուկյան, տեղ գյուղի դեպքերից հետո ԱԱՑ սահմանապահ զորքերի հրամանատարը հապճեպ ազատվեց պաշտոնից առանց ծառայողական քննություն իրականացնելու, հնարավոր է հենց այդ հանձնարարություններ ձախողը նա է եղել, Անդրանիկ Քոչարյանն ասում է ԱԱՑ պետն է, հա, դիմել Նիկոլ Փաշինյանին և նա ազատել է պաշտոնից, սա նորմալ երևույթ է։ Գիտեք, Հայաստանում այդ աննորմալությունը 4 տարու չափ կա, միշտ փորձում են, ռուսներն ասում են նայցիկ ռայնովը, միշտ փորձում են քավության նոխազներ գտնել, ես ոչ սահմանապահ զորքերի նախկին հրամանատարի փաստաբանն եմ, ոչ էլ թշնամինը, միշտ փորձում են ինչ-որ մեկի վրա ամբողջ մեղքը բարդել, և նաև պատգամարական հարցում ուղարկել է մինչ այդ ազգային անվտանգության ծառայություն, թե արդյոք ծառայողական քննություն իրականացվում է, թե ոչ, եթե ծառայողական քննություն իրականացվում է, հայտարարում եմ, որ է, նշանակում է, եթե սահմանապահ զորքերի հրամանատարին հանում են, նշանակում է, որ ծառայողական քննությունը ավարտվել է, բայց երեկվա մեր փակ հանդիպումից կարելի է տպավորություն ունենալ, որ ծառայողական քննությունը չի ավարտվել, կամ ծառայողական քննություն ասած է իրականում, այսպես ասեմ, հասարակության համար հերթական խայցն է, որ մի փոքր հանդարտեսնի, որովհետև ցավոք սրտի, ինչպես շատ հաճախ է եղել, ինչ որ ժամանակ հետո տարբեր տեղեկատվական մանիպուլյացիաներով իշխանությանը մոռացության է մատնելու նաև այս դրվագը, ինչպես հայտարարում են, որ ծառայողական քննություն ընդանում է, ինչպես օրինակ որևէ մեկը այսօր չի հիշում, սիրելիներս, այսօր որևէ մեկը չի հիշում 2022 թվականի գարուն, ուզում եմ հիշեցնել, որպես նախկին գործընկեր եմ ասում, մեր ժողովրդի հասարակության հիմնական հիմիկվա պրոբլեմը ինստիտուցիոնալ հիշողության բացակայությունն է, մենք չենք հիշում երեկվա տեղի ունեցածը, 2022 թվական
Garun մեր խմբակցության Աննա Գրիգորյանի ահազանգը, որ ներքին հանդ գյուղում թշնամին եկել նստել է գյուղի վերևը ամենաբարձրադիր հատվածում թշնամին է նստած։ Իշխանությունը ոչ թե փորձում էր հարցը լուծել, այլ փորձում էր արդարանալ, դե գիտեք ադրբեջանցին անցած տարիներ էր այնտեղ ձյունն եկել էր, հետ էին գնացել, ոչ մեկը չէր բացատրում, թե լավ որ հետ էր գնացել, ինչի չես պահել։ Այդ օրերին գնացել ենք Սերան Օհանյանի հետ ներքինը բարձրադիր դիրքում, դրանից հետո մեր զինվորը զոհվեց, երբ որ ճշտամին կարող էր խփել, հիմա որ գնում եք ներքինը, այդ ամբողջ հատվածը ճշտամու տիրապետության տակ է, այլևս չեն հիշում, չէ ներքին հանդի այդ դեպքը։ Հիմա մի ինչ որ ժամանակ հետո ինչ որ ստատուսներ կգրի Փաշինյանական ընտանիքը, դա էլ կմոռացվի, Տերգյունը կմոռացվի, այսպես շարունակ։ Այլ հարցեր, 5-րդ ալիք խնդրեմ։ Հերթով Ովոջի։ Պարոն Մանուկյան, որպես պաշտպանության նաև հանձնաժողովի անդամ, հետաքրքրվել եք ի վերջո իրավապահ մարմինները ինչ գնահատական են, ինչպես են բացատրում ադրբեջանցու երկրորդ գտնված ադրբեջանցու փաստը, այսինքն կապը ուղիղ կա այդ սպանված պահնորդի հետ կապած, եւ այստեղ իրավապահների անգործություն չեք տեսնում, երբ կարելի ասել երկու ադրբեջանցուն էլ սովորական շարքային քաղաքացիներն են վնասազերծել եւ արդեն գոնե միջև այս պահը որևէ հստակ պարզաբանում չկա։ Շնորհակալ։ Երեք փակ հանդիպանը ներկայ էր ազգային ընտանգության ծառայության հակահետախուզության պետի տեղակալը, ամբողջական տեղեկատվություն չկարողացավ տալ, որտեղ ասել նոր է դեպքը տեղի ունեցել, մանրամասն չեմ կարող ասել, բայց ինքնին փաստ է, որ երեք օր շարունակ ադրբեջանցի զինվորը կարողացել է, ուղղակի մարդու հավատքը չի գալիս, Սիսյանից հասնի մինչև Կապան, չգիտեմ Քաջարան եղել է, թող նախագահական մարմինները ասեն, ինքնին արդեն արտարոտ եւ խայտառակ դեպք է։ Երկրորդ խայտառակ դեպքը, որ արդեն տևական ժամանակ է կա, երկրորդ խայտառակ դեպքը այն օր ազգային ժողովի դալիճում է եղել, երբ որ Նիկոլ Փաշինյանը արդեն իր վրա վերցնելով նախաքննական, հետախուզական, հակահետախուզական, փաստաբանական, չգիտեմ հազարումի տեսակ, Ալիևյան, բոլոր այդ պաշտոնները փորձում էր բացատրել, որ կարող է հետ է գնացել, այդպես մի ժամանակ կհիշեք 2020 թվականի Ուլիսյան դեպքերին էլ փորձում էր բացատրել, թե ադրբեջանցիները Տավուշում մեքենայով որ եկել էին, երևի մոլորվել էին։